բարոն Պուտինն այ դատավարության ամբողջությամբ ցկում ես նկատում էի գրպտում էի որի մասն է ասած կարող ենք հասկանալ ինչի դա անհին էր թվում Եթե մեր գլխավոր դատախազի տերմինոլոգիան օգտագործեմ, դատախազների պատճառաբանությունները զավեշտալի են դնում այդ էր պատճառը։ Միանշանակ անհիմն է, ակնհայտ կոպիտ խախտումներով դեռևս նախորդ տարվանից այդ պրոցեսը անցելու է, այդ պրոցեսը մեր տրամաբանությունը չեմ հասկանում այդպիսի խախտումները նման կերպ պաշտպանելու, որտեղ գործի բովանդակային քննության նկատմամբ չի ելու անդրադառնում։ Իսկ դրանից մեղադրանքը ոչ հաստատվելու է, ոչ երկվելու, ուղղակի սա նախորդ տարվանից սկսված, ինչ-որ այնպես իրավական տարբեր օրինական և ոչ օրինական գործիքներով պարոն Քոչյանին ճնշումներին ենթարկելու տրամաբանության մեջ է տեղավորվում։ Այս պահին դա միայն մարդու իրավունքների պաշտպանի միջամտության պայմաններում կենսաթոշակներ, մնացած ամբողջ ուղիղը կալանքի տակ է։ Ոչ։ Բավարարել էր մասնակի այն պատճառաբանության, որ այս փուլում, քանի որ գործը գնացել է դատարան, ինքը չի կարող վերացնել գույքի կալանքը, որտեղ դա միայն հիմնական գործով նախագահ դատավոր Դավիթ Գրիգորյանի լիազորությունների մեջ է, ընդհանրապես արձանագրել էր խախտումները, որոնք այս պրոզրովը Հոճանը ունի միջոցներ, սակայն չի կարող ընդունել իր միջոցները։ Այսինքն չեք կարող ռոկալ դատական ծախսել։ Ինչպես նաև ինքն իր հայտարարության մեջ նշեց, այդ հարցում իրեն օգնում են իր մտերիմները, սակայն ամբողջ իրավաճապ միջամտության արդյունք է դա։ Ոչ, մենք սպասում ենք, թե վերջո մեր դատական համակարգը երբ դադարեցնելու իրավունքների կոպիտ խախտումը, կոնկրետ ընդհանուր իրավասության դատարանը երբ դատականից նշանակելու արդեն, չգիտեմ ինչքան անցել, համարյա 1 ամիս անցել է, անապահ քննության ենթակա հարցը, որը պետք է 1-2 օրում քննել, 1 ամիս արդեն անցել է, սպասում ենք երբ քննության առնվելու, ու ինչքան այդ պրոցեսը երկարում, այդքան այդ խախտումները ավելի ճշտացող են դառնում։ Դատական նիստի ընթացքի ձեռնելով ինչ ակնկալիք ունի դատանի որոշման հետ դատարան այս անգամ ձեր կարգը։ Կանխատեսել չեն կարող, բայց առնվազն դատանի բոլոր հարցերը, որոնք ինչպես ասել հայտարարեցի, հենց մեր առաքությունների հիմքում էին նկած, որոշակի տպավորություն ստեղծում, որ դատարանը ամեն դեպքում տիրապետում է բոլոր անհրաժեշտ իրավական նորմերին և հասկանում է բոլոր այդ խախտումների բովանդակությունը, իթե հարցերը հենց դատախազության դիրքորոշումը ճշտելու էին ուղված, տպավորությունը դրական է, կարծեմ նման անհիմն բողոքը պետք է մերժվի։ Բարոն Խոդյան, տեղյակ ենք, որ սահմանադրական դատարանը գործողարկել է մարդու իրավունքների եվրոպական դատարան դիրքորոշում ստանալու ակնկալիքով, շատ է խոսում, որ ՄԻԵԴ-ը 200 տարիներ է դեմում, մինչև որոշում է հրապարակում, այս գործով մոտավորապես երբ կսպասել այդ որոշմանը։ Տեղյակ են, որ սահմանադրական դատարանը նման որոշում կայացրել է, թե արդեն ուղարկել է, թե չի ուղարկել, ՄԻԵԴ-ում ստացվել է այդ որոշումը, թե ոչ, չգիտեմ։ Պրոցեսները տարբեր են, իրականում այդ տարբեր պրոցեսների մասին պետք է խոսենք, սա ոչ թե սովորական բողոքարկում է, որը կարող է տևել տարիներ, այլ սա որպես նոր գործիք մեր իրավական համակարգում եվրոպական դատարանի խորհրդատվական կարծիքը ստանալու։ Ուրեմն պրոցես է, որի ժամկետները շատ ավելի կարճ են, եթե չեմ սխալվում, մոտ 6 ամսյա ժամկետում պատասխանը պետք է գա։